Ես համարյա կարող եմ շարունակել, չնայած շատ տարբեր հարցերից ենք խոսելու, բայց վերջին նախադասությունը կամ այդ որ տղաները ստեղացին, այդ կեչոցիների տեղափոխված, ոչ այնքան հեռու, սկզբունքորեն նույն բնակլիմայական գոտում, նույն սոցիալական միջավայրում մարդիկ տեղահանությունը եւ տեղափոխությունը համեմատել են պատերազմի գոտուց ստիպված հարկադրյալ, ես այդ բառերը չգիտեմ, տարբեր են դրանք, տեղահանություն, տեղափոխություն, փախստականություն, հարկադրյալ բռնի փախստականություն եւ այլն, այսինքն խոսելու են վերջին 35 տարիների փախստականության մասին, չնայած վերջին 35 տարիներին Հայաստան կարելի է փախստական անվանել եւ փախստական են մեծ հաշվով օրինակ նաեւ Սիրիայից եկածներին, բայց ես այսօր նրանց մասին չեմ խոսելու եմ Ադրբեջանից տեղահանված, տեղափոխված, բռնությամբ տեղափոխած, որտեղ այնտեղ ունենք դեպքեր, մասնավորապես 92 թվականին, որ ուղղակի տանկերով գնացել են թանդանոթներով խոսքը Գետաշենի, Մարաղայի եւ այլն, եւ ուղղակի բեռնել են մեքենաները, բերել Իջևանի սահման թափել նրանց, ում չեն բանտարկել։ Ում բանտարկել են, տարել են Կերովաբադի բանտը։ Նույնը չեն իհարկե, մարդիկ կարող են իրենց վիճակները գնահատել զգացողությունները եւ տրավման, բայց սկզբունքորեն եւ ինձ համար դեռ հարց է թե ինչպես է մենք 20-րդ դարում փախստականության ընդունման այսքան մեծ փորձից հետո դեռ չունենք փախստականների կյանքի եւ նրանց ապագայի հետ կապված որևէ ծրագրային լուծում։ 18-20 թվականների հանրապետությունը ցեղասպանությունից փրկվածների կուտակում էր Խորհրդային Հայաստանի առաջին 5 տարիները սկզբնական շրջանում դեռ թուրքունական պատերազմի հետևանքով հայ փախստականների ընդունման կամ չընդունելու, ում ընդունեն, ում չընդունեն, հայրենադարձության զանգվածներին ընդունել չընդունելուց հետո մենք հաստատի 1988 թվականից փախստական հոտ զանգվածներ են գալիս Հայաստան, ու կարծում եմ մինչև հիմա մենք չգիտենք փախստականներին ընդունելու եւ նրանց ապագա կյանքը ծրագրավորելու ինչ ռազմավարություն ունենք։ Ես ներկա եմ եղել վերջին Արցախի բռնի տեղահանված բնակչության ընդունմանը Գորիսում եւ Վայքում եւ պետք է ասեմ, որ դա առաջին անգամ չափազանց կազմակերպված էր ընդունելը, տևեց դա մոտ մի 10 օր, շատ բարձր մակարդակով էին մարդիկ պատրաստ, աշակերտներից սկսած մինչև տարեցները, բայց դրանից հետո ինչ պիտի կատարվի այդ փախստականների հետ, նույնքան կարծում եմ մինչև այսօր անորոշ է, բայց որպեսզի ես առարկայական ասեմ, ես ուղղակի հիմա որոշ դրվագներով կգնամ, դրվագները սկզբունքորեն իմ հասակակիցները շատ լավ կհիշեն, ավելի երիտասարդները գուցե լսել են կամ կարդացել են, չնայած շատ քիչ բան է գրվել իրենց մասին, բայց 1988 մինչև 92 թվականը Լղիմի տարածքից դուրս գտնվող Ադրբեջանի ամբողջ հայ բնակչությունը աստիճանաբար փախավ, տեղափոխեցին, հարկադրեցին, տեղափոխվեց մեծ մասամբ Հայաստան, կամ կարող ենք ռեալ ասել մոտ 3/5 Հայաստան, 2/5 այլ երկրներ։ 92 թվականի օգոստոսի ամփոփած տվյալներով ստեղծվել էր միգրացիայի կամ փախստականության վարչություն։ Այդ վարչության տվյալներով 350,000 փախստականներից 280,000-ը Հայաստան են տեղափոխված եղել։ Այդ մարդկանց առաջին ամիսները տարիներ դարձան, անշուշտ որևէ տեղ պետք է, եւ Հայաստանը շատ պատրաստական փորձում էր ընդունել։ Ամբողջ Հայաստանը դարձել էր փախստականության տարբեր տարածքային կետեր հանրակացարաններով, հյուրանոցներով, գիշերօթիկ դպրոցներով, անհատ մարդկանց տներով եւ նույնիսկ պանսիոնատները, որտեղ ապրում էին, մի մասին հատկապես Սումգայիթի փախստականներին հնարավորինս արագ տեղավորեցին Բյուրեղավանում այն շենքերում, որոնք կառուցվում էին Հայաստանի այլ բնակչության համար, ուղղակի նրանց չտվեցին, բերեցին փախստականներին
տեղավորեցին։ Ես հիմա չեմ անդրադառնալու, նաև այդ մարդկանց համար էր տրավմա այդպիսի տեղափոխությունը, չեմ անդրադառնալու այս խնդիրներին։ Մի քանի խոսքով ուղղակի շատ խտացնելով եւ ժամանակը եւ պրոցեսները կասեմ, որ մեր ինտեգրման գործընթացը միայն մակերեսին գտնվող, միայն ամենաանհրաժեշտ եւ կարեւոր խնդիրները այդ բնակարանի խնդիրն է, այդ բնակավայրի խնդիրներ, այդ աշխատանքի խնդիրներ, այդ մարդու նոր տարածքում հայտնվելուց հետո եւ իր սոցիալական կապերի վերստեղծման կամ վերաձևավորման խնդիրներ։ Եթե սրանցից յուրաքանչյուր ես չեմ նայ, այսօր ձեր գլուխ այդքան չեմ տանի, առանձին նայենք, սրանք բոլորը ծրագիր էին ուզում, քաղաքական ներքին մոտեցումներ էին ուզում, բայց զգալի չափով սա քաոտիկ էր ընթանում Հայաստանում։ Նախ բնակավայրի հարցը, որը չափազանց կարևոր է։ Մինչև 91 թիվը ներառյալ Հայաստանի ադրբեջանցիների եւ Ադրբեջանի հայերի միջև տեղի էր ունենում բնակարանային փոխանակություն։ Ինչքան ինձ հաջողվեց շրջգործկոմների եւ գործադիր մարմինների եւ այլ մարմինների կողմից բնակարանային կամ գույքի գրանցման փոխանակում կամ վաճառք, դրանք նայել, այս պահին իմ ձեռքի տակ շուրջ 21400 գործարք կա։ Այդ գործարքները եթե նայեմ, այդտեղ եւ վաճառքն է եւ գույքի փոխանակությունն է։ Իրականության մեջ սա չի նշանակում, որ իսկապես հենց այդքան բնակարան է փոխվել, փոխանակվել կամ գնվել կամ վաճառվել, որովհետեւ հատկապես 91 թվականներին դրանք երկակի, երակի, քառակի գործարքներ են։ Բանն այն է, որ 88-89 թվականների բնակարանային փոխանակությունից հետո, երբ սկսվեց հիմնական Բաքվի բնակչության Բաքվի ջարդը եւ Բաքվի բնակչության ելքը Բաքվից, շատ Հայաստանից գնացած ադրբեջանցիներ, որոնք արդեն գործարքով իրենց գյուղական բնակարանները փոխանակել էին Ադրբեջանի հայերի գյուղական բնակարանների հետ, նրանք փոշմանեցին եւ սկսեցին այդ բնակարանները վերավաճառել Բաքվից եկած Հայաստան տեղափոխվողներին կամ փոխանակել Բաքվի նրանց բնակարանների հետ։ Եվ այս գործարքները գնում են այդ 21400-ի մեջ։ Երբեմն դա շատ բարդ է ասել, թե ոնց էր արվում, որտեվ ես միայն Հայաստանի գործարքներով կարող եմ դա տողություններ անել, որտեվ ադրբեջանց հայերը գալիս էին արդեն կամ գնված երբեմն, կամ փոխանակված փաստաթղթերով, եւ պարզվում էր, որ այդ նույն մարդիկ այն հասցեն, որը իրանց հետ գործարք է արել, այդ հասցեն արդեն վաճառված եւ այդտեղ արդեն ապրողներ կան։ Դա մի շատ ծանր process էր, նոր եկողը հինի հետ պետք է կռվեր, Հայաստանում ոչ մի կերպ իրավական լուծումներ չէին ստանում, դա մի շրջան էր, երբ որ երկու երկրների իշխանությունները իրար հետ հարաբերություններ չունեին, որ հարցում անեին, ոնց է լինում, որ չեն ստուգվում փաստաթղթերը եւ այլն, եւ բազմաթիվ մարդիկ ուղակի եկան եւ մնացին երեսի վրա իրենց բնակարանը իբրև վաճառած կամ իբրև փոխանակած։ Սա մի գործոն էր, որ հետագա փաստականների ամբողջ կյանքում այն մարդիկ, որ ընկել էին այդ process-ի մեջ, պետք է հազար ու մի նոր խնդիրներ առաջացներ։ Երկրորդ խնդիրը փորձենք նայել այստեղ Հայաստան տեղավորվելու խնդիրը։ Մենք ունենք դեպքեր, երբ որ այսպես անվանում ենք մեր վերլուծական բառամթերքում անվանում են գյուղի հետ։ Երբ մի բնակավայրի բնակչությունը մյուս հանրապետության բնակչության հետ համաձայնության են եկել տարածքի, դիրքի, բնակարանների քանակի տեղափոխվողների, փոխանակողների եւ այլն, եւ գյուղի հետ են փոխանակել։ Ունենք մոտ 7 այդպիսի դեպք, դա չի նշանակում բացարձակ իհարկե, բայց գյուղի հետ փոխանակելը բերում էր լուծումների, նախ երկար բանակցում էին, հաշվում էին տների թիվը, մարդկանց թիվը, գնում էին երբեմն նույնիսկ անհատական համաձայնությունների, թե այս գյուղի Հաջիևը, այս հայկական գյուղի Բադալյանի կամ
Գևորգյանի հետ է փոխում իր տուն, ընտրում էին, նայում էին, կար այդպիսի հնարավորություն նույնպես։ Բայց ոչ միշտ էր, այլ ուղղակի հայտնի էր գյուղապետերը, երկու գյուղսովետների նախագահները կամ կոլխոզների նախագահները հանդիպում էին, իրար հետ պայմանավորում էին ինչ-որ թվականակ եւ առանց տեսնելու ուղղակի փոխանակում էին։ Այնուամենայնիվ այդ փոխանակությունները քիչ թե շատ հաջող էին եւ արդյունքում այն բնակավայր Ադրբեջանից, որ Հայաստանում հայտնվում էին հայերը, իրենք կարողանում են իրենց հետ բերել իրենց ներքին սոցիալական կապերը, նոր տարածքում իրենց լեզուն, նոր տարածքում ինչ որ չափով վերստեղծել իրենց միկրոմշակույթը։ Դրա մի քանի ես այստեղ հիմա չեմ կարող երկարացնել, դրա լավագույն օրինակը առավել հայտնին, մենք ունենք 7 այդպիսի հետազոտություն, բայց առավել հայտնին Ադրբեջանի Չարդախլու գյուղն է հայկական, որը այսօր նոյեմբերյանի զորական գյուղն է։ Այդ գյուղի բնակչության համար շատ բարդ եղավ, իրենք շատ բաներ հետ հաշտվեցին, բայց Հայաստանի իշխանությունների հետ ոչ մի կերպ չէին հաշտվում, որ իրենք չեն կարողանում իրենց նոր գյուղը Չարդախլու անվանել։ Հաշտվեցին զորական անվան հետ, որտեղ իրենց համար դա քիչ թե շատ հարազատ էր։ Չարդախլուի տղամարդ բնակչությունը 20-րդ դարում զինվորականներ, գեներալներ եւ այլ մակարդակներ շատ էր տվել։ Բայց կան շատ այլ դեպքեր, երբ որ մենք Հայաստանում մի գյուղում հայտնված բնակչությունը, դա շատ խառն է, դիֆուզված են, բաքվեցին եւ լեռնային անասնապահը եւ դաշտային երկրագործը մի 50 բնակավայրի մարդ հայտնվում է նույն բնակավայրում։ Բոլորովին տարբեր սոցիալ-մշակութային կապերով, տարբեր լեզուներով կամ հայտնվում են մի գյուղում, որտեղ արդեն տեղացիներ են ապրում եւ մի թաղամաս են դառնում։ Սրանք բոլորը դառնում են հետացան թեմաներ, առնվազն են պատճառով, որ փորձի առում հասկացվի, ինչպես են այդ համակեցության նորմերը ձևավորվում, բայց այսօրվա իմ խոսակցության թիրախը, որը ես հիմա վերջինին եմ թողել եւ գլխավորն եմ ասելու, այն է, թե ինչպես է իրենց մշակույթը կամ վերարտադրվում, կամ իրենց ինքնության պահպանության համար ինչ դեր է խաղում։ Ուրեմն են բոլոր դեպքերը, որ մենք հետազոտել ենք, մենք բազմաթիվ խնդիրներ ունենք այս խնդիրների հետ։ Եվ թիվ մեկը դա նա էր, որ որևէ քաղաքականություն այս խնդրում ուղղակի չի արվել, չի տարվել, ուղղություն չի եղել։ Ամեն մարդ կամ ամեն խումբ ինքն է ընտրել։ Եվ օրինակ այդպիսի դեպքերից է այստեղ գրված է Պանդի Սուրբը, որ դա մի տարածք էր Ադրբեջանում, որտեղ Խանլարի Դաշկեսանի, Կիրովաբադի ամբողջ բնակչության համար տոնական օր էր, առանձին հայկականից, բայց շատ մոտ մեր խաղողորնեկի օգոստոսյան տոնին, բայց դա շատ լոկալ մշակութային ինքնության մի դրսևորում էր։ Այստեղ Հայաստանում ուրեմն Վարդենիսի շրջանում նոյեմբերյան մի 5 տեղ Պանդի տոնի կենտրոնավայր են սարքում, որ դրա շուրջը հավաքվեն։ Այսօր կենտրոնանում է Արարատյան դաշտում Հայանիստ գյուղի ընթաղում, որը գետաշենցիներով է բնակեցված։ Եվ ոգևորված, խանդավառված սկսելուց հետո առաջանում են տեղաշարժի խնդիրներ, գնալու, անցյալի եւ նաեւ իմացության կորուստների եւ այլն։ Ես այս ամբողջ երկար բարակ ներկայացրեցի նրա համար, որ վերադառնամ հենց այսօրվա խնդրին։ 23 թվականին մենք ունեցանք Արցախի ամբողջ բնակչության բռնի տեղահանություն։ Արցախի ամբողջ բնակչությանը հիանալի դիմավորեցին եւ կրկնում եմ շատ բարձր մակարդակով։ Մենք նկարում էինք ավտոբուսները, որ կանգնած էին, սա գնում է Վարդենիս, սա գնում է Տավուշ, սա գնում է եւ մարդկանց հենց այդտեղից ուղակի իրենց ունեցվածքով նաեւ այդ տարածքներից եկած ներկայացուցիչների օգնությամբ տեղափոխում էին քիչ թե շատ ապրելու պայմաններում, որտեղ նրանք կարողանան հետո կողմնորոշվել ինչ են անում։ Մինչև այսօր դեռ Հայաստանի Հանրապետության իշխանությունը չի կողմնորոշվել, ինքը ինչ է անելու այդ մարդկանց հետ։ Թողնելու է այնտեղ, որտեղ նրանք եկած պահին տեղավորվեցին, որևէ կերպ փորձելու է առաջարկել այլ լուծումներ, եւ ինձ համար սա ամենակարևորն է, որը այստեղ ներկա գտնվող դա այս ամեն տեղ եմ սա ասում, դահլիճում գտնվողների համար ներկայացնում եմ խնդիրը։
Այն որ ասեցի, հոծ էին ապրում, քիչ թե շատ իրենց ինքնությունը պահպանում են։ Այն որ հոծ են ապրում նույն պանդիտոնի հետ կապված, այդ մարդիկ գնում էին, կարողանում էին գտնել լուծումներ, գնալ իրենց լքած բնակավայրի, իրենց հարազատ ինքնության նմուշ բերել, կաղնու խաչը բերել, չգիտեմ, գյուղի որևէ տարածք որ սիմվոլիկ էր իրենց համար, այդտեղից նմուշ բերել եւ դրա շուրջ ինչ որ միկրո կյանք ստեղծել, սրբազան տարածք դարձնել, միավորել եւ այլն։ Հիմա այս խնդիրը իրականանում է այն դեպքերում, եթե քիչ թե շատ միասին են ապրում։ Սա պանդիտոնի մեր վերջին անցյալ տարվա 24 թվականի մեր նկարահանումն է, այդ հիմնական մենք ենք, մարդ չկա։ Պանդիտոնը կորավ, որովհետև կորչում է, որտեվ ինքը ծրվեց, ինքը իր իմաստով եւ իր բովանդակությամբ եւ իր ձևով պետք է իր շուրջը համախմբեր մարդկանց, որոնք հիմա ծրված են եւ ծրված լինելով նաեւ ծրված է իրենց մշակութային վերարտադրությունը։ Այսօր արցախցիները ծրված են եւ մենք տարբեր ձևերով մեր խումբը որը հետազոտում է, նաև մեր ինստիտուտը հնագիտության եւ ազգագրության, որտեղ շատ հաճախ քննարկում ենք այս հարցերը եւ արդեն կարելի ասել ակադեմիական մոտեցում ենք ձևակերպել վերլուծական եւ հետևանքներով առաջարկում կառավարությանը, որ փորձ անի Արցախի այսօր տեղահանված բնակչությանը, անկախ նրանից նրանք կկարողանան լուծումը գտնել վերադառնալ հայրենիք, կմնան Հայաստան, որ բոլոր դեպքերում նրանց կյանքը կազմակերպվի շատ կոնկրետ կենտրոնացված տեղ։ 100,000, 110,000 արցախցիներից, եթե նույնիսկ 30,000-ը մի կենտրոնացված բնակատեղում ապրի, այնտեղ կպահպանվի ինքնության կարևորագույն նմուշը, դրսևորումը, մշակութային դետալը, լեզուն, բարբառը։ Այնտեղ կպահպանվի իրենց սոցիալական կապիտալը, իրենց ներքին կապերը։ Այնտեղ մենք մի 5 օր առաջ մեր ինստիտուտում Լիբանանում Անջար գյուղի ինքնության պահպանության վերաբերյալ մի տեխնացուական դիսերտացիայի պաշտպանություն էր, թե ինչպես Մուսալերից փախստական 6 գյուղերը Անջար, Լիբանանի տարածքում Անջար գյուղում վերարտադրել են թաղամասերը իրենց գյուղերի անուններով, վերարտադրել են իրենց եկեղեցիները իրենց գյուղից բերած եւ այլ։ Շանս տալ այդ տարածքում Հադրութը, Մարտունինը կամ վերադառնանք պատմական անուններին, Վարանդան, Դիզակը, Ջրաբերդը եւ այլ, վերականգնեն իրենց մշակույթը եւ մենք առաջիկայում ու չկորցնենք այն արցախյան մշակույթը, որը ի վերջո, եթե նույնիսկ հայրենիք վերադառնալու խնդիրը լուծվելու է, դրա համար է կարևոր։ Եթե նրանք կորցնեն, վերադառնալու խնդիրը օրակարգից դուրս է։ Բայց մեզ համար նաև դա մեր մշակութային հարստությունն է։ Ես լուծման առաջարկս այն է, որ դուք միանաք մեր այս, եթե պետք է հիմնավորումները շատ ավելի մանրամասն թվերով, գործոններով եւ այլն կտրամադրենք, միանաք մեզ փորձենք արցախցիներին միավորված ապրելու հնարավորություն տալ, պարտադրանք չէ, հնարավորություն։ Պետք է ասեմ, որ մենք անընդհատ դաշտում ենք, սա իմ մեր խմբի հնարանքը չի, սա ազգագրագետների մշակութային հնարանքը չի, սա արցախցի բնակչության ցանկությունն է եւ դա միշտ պիտի լինի ցանկությամբ, բայց այդ հնարավորությունը եւ իրավունքը պետք է ստեղծվի։ Շնորհակալություն։